Մահացել է կոմպոզիտոր Արթուր Գրիգորյանը, հոգիդ թող միշտ մնա լուսավոր երաժշտությանդ պես, հանգչիր խաղաղ վարպետ, ինստագրամյան իր էջում գրել է երգիչ Արա Մարտիրոսյանը։ Լրատվամիջոցների տեղեկություններով Արթուր Գրիգորյանը վերջին օրերին գտնվում էր հիվանդանոցում, վիճակը ծանր էր։ Արթուր Գրիգորյանը ծնվել էր 1958 թվականի հուլիսի 31-ին Երևանում։ 1965-ից 75 թվականներին սովորել է Երևանի թիվ 34 միջնակարգ դպրոցում, զուգահեռ սովորել է Երևանի Տիգրան Չուխաչյանի անվան երաժշտական դպրոցի դաշնամուրային, այնուհետև կոմպոզիցիայի դասարանում։ 1976-ից 78 թվականներին եղել է Օրջոնիկիձեի շրջանի Պիոներ պալատի էստրադային խմբի ղեկավարը։ 1975-ից 79 թվականներին սովորել է Երևանի Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանում, դասավանդել է Հայ Համերգ էստրադային ստուդիայում։ 1983-ից 84 թվականներին աշխատել է Գեղագիտական էսթետիկական կենտրոնում, 1984-ից 91 թվականներին սովորել է Մոսկվայի Թատերական արվեստի պետական ինստիտուտի ռեժիսուրայի ֆակուլտետում։ 1992 թվականին նշանակվել է Հայաստանի ազգային ֆիլհարմոնի գործակալության նախագահ և մինչև 94 թվականը եղել է Հայաստանի պետական ջազ նվագախմբի գեղարվեստական ղեկավարը։ 1994 թվականին հիմնադրել է Հայաստանի երգի պետական թատրոնը, որի գեղարվեստական ղեկավարն էր։ 1995-ից 98 թվականներին եղել է Երևանի երիտասարդական պալատի տնօրենը, 2001 թվականից Հայաստանի հանրային հեռուստա-ռադիոընկերության խորհրդի անդամ, 2009 թվականից խորհրդատու, եղել է ռեժիսոր և հեղինակել է ԱՅՈ 777 ԱՍՈՒՊ ընծամրթանակաբաշխությունները, հենց այսպես ՏԵՍ հեռուստահաղորդումները, կանաչ գոտի, Արցախի ձայներ նախագծերը, Հայաստանի Զաքյան ֆոնդի հովանավորչական ամենամյա հեղինակ կատարողների մրցանակաբաշխությունը, նախաձեռնել և ղեկավարել է Երևանի Գեղարվեստա-Թատերական ինստիտուտի էստրադային կուրսը, հեղինակել է բազմաթիվ երգեր, մանկական մյուզիկլներ, մասսայական միջոցառումներ, փառատոններ, թեմատիկ և էստրադային համերգներ, արգևատրվել է Հայաստանի և Արցախի պետական շնորհակալագրերով և մրցանակներով։ 1996 թվականին պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Մովսես Խորենացի, 2005 թվականին Արցախի Վաճագան Բարեպաշտ մեդալներով, 2008 թվականին Հայաստանի Հանրապետության Հայրենիքին Մատուցած Ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով, 2003 թվականին արժանացել է Հայաստանի Արվեստի Վաստակավոր Գործչի, 2011 թվականին Հայաստանի Ժողովրդական Արտիստի կոչման։ 160 թեմը ցավակցում է Արթուր Գրիգորյանի հարազատներին, ընկերներին, մտերիմներին և երկրպագուներին։ Ուգրիկ